Britanական հետախուզության տվյալներով Ուկրաինայի հյուսիսում մարտական գործողությունների գոտին հիմնականում կայուն վիճակում է։ Ենթադրվում է, որ ռուսական զորքերի ուժերի վերակազմավորում են իրականացնում լայնամասշտաբ հարձակումից առաջ։ Նշվում է, որ ռուս զինծառայողները փորձում են շրջափակել հակառակորդին երկրի արևելքում, հարձակվելով Խարկովի ուղությունից, հյուսիսից և հարավից, Մարիուպոլից։ Ուկրաինայի հարավում ռուսական բանակը դեռևս փորձում է գրավել Նիկոլաևը, որպիսի հարձակվի Օդեսայի վրա։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հայտարարել է, որ Ռուսաստանը խնդիրների է բախվել մարտական գործողությունների ընթացքում, Ուկրաինայի վրա հարձակումը կանգ է առել։ Բունդեսթագում ելույթ ունենալիս ասել է Շոլցը. Նրա կարծիքով պատերազմը կոչնչացնի ոչ միայն Ուկրաինան, այլև Ռուսաստանի ապագան։ Ուկրաինական ճգնաժամից առաջ ռազմական փորձագետներից շատերը կանխատեսում էին, որ Ռուսաստանը արագ հաղթանակ է տանելու։ Այդ կանխատեսումները սխալ դուրս եկան և Ուկրաինայում շարունակվող պատերազմի անորոշությունները գնալով խորանում են։ Financial Times-ի միջազգային հարցերի մեկնաբան Գիդիոն Ռախմանը ուկրաինական ճգնաժամի 3 հավանական սցենար է կանխատեսում։ Առաջին սցենարը, որը և ամենաողբերգականն է, և ամենահավանականը, այն է, որ այս պատերազմը դեռ շարունակվելու է շատ ամիսներ։ Երկրորդ սցենարը, որ 30% հավանական է, այն է, որ գտնվում է խնդրի խաղաղ կարգավորում։ Երրորդ սցենարը, որի հավանականությունը Ռախմանը գնահատում է 10%, այն է, որ Ռուսաստանում ինչ-որ քաղաքական ցնցում է տեղի ունենում, ինչի արդյունքում տապալվում է Պուտինի իշխանությունը, և Կրեմլի նոր ղեկավարությունը Ուկրաինայի նկատմամբ նոր մոտեցում է որդեգրում։ ՆԱՏՕ-ի խաղապանների մուտքն Ուկրաինա կհանգեցնի ուղիղ բախման Ռուսաստանի և Դաշինքի ուժերի միջև, ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Անդրադառնալով ռուս-ուկրաինական բանակցություններին, Լավրովը հայտնել է, թե դրանք ծանր են ընթանում, քանի որ ուկրաինական կողմը մշտապես փոխում է դիրքորոշումներն ու հրաժարվում սեփական առաջարկներից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է, որ Մարիուպոլում շրջափակված է 100 000 քաղաքացի։ ԱՄՆ-ն ու դաշնակիցները քննարկում են Ռուսաստանին մեծ քսանյակից հեռացնելու հնարավորությունը։ Ամերիկյան վարչակազմը պատրաստում է նոր պատժամիջոցներ Ռուսաստանի Պետդումայի պատգամավորների մեծամասնության նկատմամբ։ Բելարուսը չի պատրաստվում ներքաշվել ռուս-ուկրաինական պատերազմի մեջ, հայտարարել է երկրի անվտանգության խորհրդի քարտուղար Ալեքսանդր Վոլֆովիչը։ Ավելի վաղ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն էր ասել, որ իր երկրի զինված ուժերը որևէ մասնակցություն չեն ունեցել և չունեն պատերազմում։ Լուկաշենկոն, սակայն, առանց հստակեցնելու պնդել էր, թե իրենց փորձում են ներքաշել այդ հակամարտության մեջ։